Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հենրիի Անգելինայի սիրավեպը Միքայելի պատիժն ա տարիներ առաջ Աննայի հանդեպ նման դաժան ու ստորքայլ անելու համար, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Խեղճ Աննա, ինչ էլ համոզված ասում ես, որ Միքոյի աղջիկն ա, բա որ իրական ճշմարտությունն իմանաս։ Հեսա Անգելը կուշաթափվի, Հենրին կգնա մոտը կգրկի ու էլի կլացացնեն, գոնե սուտի ճշմարտությունն ասի խեղճ աղջկան, թե ինչի համար թողեց գնաց էդ կարևոր պահին։ Ինչ մեղք ա Հենրին, մի քո մարդ եղիր, մի կործանիր տղայի կյանքը, Սոսե ինչ էլ անի Շախունցներին հասնում ա, միայն Աննայի առաջ ա մեղավոր։ Շատ լավ է, որ Ֆաինան իմացավ հոր վատ վարքի մասին, թող Միքայելը ոչնչանա աղջկա աչքերում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։